Փաստաբանը պարոն Սիմոնյան երեկ հազանգում էր, որ փաստորեն Կոռնիձորում երեկ արցախցի լուսանկարվել է Արցախի ֆոնին եւ Ազգային անվտանգության ծառայությունը նրանց վերադառնալիս հեռախոսները խլել է ձեռքից, տարել են ոստիկանություն, այնտեղ ասել են, եթե այդքան կարոտել եք Արցախը, վերադարձեք այնտեղ, հանձնվեք, այս ամեն ինչը որքան Իսկ ինչի եք, իսկ ինչի եք, ուզում եմ հարցնեմ, իսկ ինչի եք Արցախ ասում, ուզում եմ հասկանամ։ Ինչ հետաքրքիր է, զուտ հետաքրքիր է։ Իսկ ինչի եք այդ դեպքում վատ զգում, երբ որ Հայաստանի Հանրապետության ինչ-որ տարածքներին ադրբեջանական անվանումներ են տա։ Ենթադրենք Սևանին ինչ-որ մեկը ինչ-որ տեղ այլ անվանում է տալի, վատ եք զգում, ինչ եք վատ զգում։ Զուտ հետաքրքիր է։ Չեմ հասկանում։ Ներողություն, Արցախը հայկական է։ Հա, հասկացա, հասկացա։ Իսկ ուզում եմ հասկանամ, իսկ ուզում եմ հասկանամ, իսկ ինչի այդ նույն Ղարաբաղի սահմանադրության անվանումը չեք տալիս։ Ուղղակի հետաքրքիր, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություններին։ Դա միջազգային հիմնականում կիրառվում։ Որովհետև դուք բոլորդ քաղաքականացված եք եւ դուք բոլորդ զբաղված եք պահանջատիրական, սխալ էի անում, պահանջատիրական բաներ ներկայացնելով։ Այդ դեպքում ես ձեզ խնդրում եմ, վատ մի զգացեք, որ ինչ որ մի երկրում ինչ որ մի մարդ կարող է Հայաստանի Հանրապետության Երևանին ասի Երևան, Սևանին ինչ որ այլ բան ասի, աղմուկ մի բարձրացրեք։ Մի զարմացեք, որովհետև դա իրենց պատմական տարածքը չի։ Ղարաբաղն էլ, ներողություն եմ խնդրում, Ղարաբաղն էլ Ադրբեջանինն է եւ բախեք ուրիշ անդր։ Մինչ այդ եղել է մեծ Ես ձեր հետ համաձայն չեմ։ Ես ձեր հետ համաձայն չեմ։ Մեծ հայկի նահանգ է եղել։ Լուրջ ես ասում, դրանից հետո ինչ ա եղել։ Դրանից հետո ինչ ա եղել։ Այ այդ ձեր մտածելակերպը անջատեք Հայաստանի Հանրապետություն, բախի չէր ճանաչում 30 տարի այդ անկախը Հայաստան, էս է Հայաստանի Հանրապետությունը։ Սա է, սրանից էս կողմ Թուրքիա է, սրանից էս կողմ Վրաստան է եւ Ջավախքը Հայաստան չի, Ջավախքը Վրաստան է։ Սրանից ներքև Պարսկաստան է, սրանից էս կողմ Ադրբեջան է։ Հանեք այդ, հեսա Արծվաշենը սպանել եք պուճուրա, մոտիկ բերեմ նայ։ Թագեք, քանի դեռ դուք նման բաներ եք ասում, մի զարմացեք, որ մեզ դրա դիմաց ասելու են Զանգեզուր, Սևանին, չգիտեմ այդ անունը ինչա, ինչ Գյորջա են ասում։ Լսեք, հիմա որ մանկապարտեզ չի։ Ուրեմն կրկնում եմ։ Նախ եկեք չհամեմատենք, որտեվ ես չգիտեմ վերջին անգամ իրան երբ են ասել։ Գնացեք նայեք, կգաք ինձ կասեք վերջին։ Կպատասխանեմ, ստեմ չեմ գնում։ Գնեք, բայց ինչա ձեզ թվում։ Եկալնի վերջացնում։ Կշարունակենք, ստեղ եմ։ Ինչն էր հարցը։ Ինչի են տարել, չգիտեմ, դիմեք ազգային անվտանգությանը։ Ես ազգային անվտանգության տնօրենը չեմ։ Ես հարցնում եմ, ասում կարող է վտանգավոր լինի եւ քրեական պատասխանատվություն։ Ինչը վտանգավոր լինի։ Ինչը վտանգավոր լինի։ Ֆոնին նկարվել է Արցախի։ Ես չգիտեմ Արցախի ֆոնին նկարվելը ինչա նշանակում, ներողություն։ Ձեզնից լավով պետք է իմանա, դուք էիք Աղդամի ֆոնին։ Ակնան ձեր հայրենիքը չէր։ Լսի, ես Ակնա բառ չեմ օգտագործել, Աղդամ եմ ասել, հա, դա մեկ։ Երկրորդը ես դրա մասին 100 անգամ խոսել եմ, երրորդը սխալ եմ արել, հարգելի ներես, որտեվ եղել եմ այդ նույն ձեր տրամաբանության մեջ, ձեր տրամաբանության մեջ եմ եղել, ոչ մի թիզականի տրամաբանության մեջ եմ եղել, մտածել եմ, ինձ էլ են ներարկել, որ դու պտի սրանով չբավարարվես, դու պտի սենց նստես, նայես գետից, Արաքս գետից այն կողմ ու երազես, որ Ադրբեջանը թուլանա, մենք մի օր հարձակվելու ենք, կամ Թուրքիան թուլանա, մի օր հարձակվելու ենք։ Իսկ դա ազգի կոտորման, վերացման ամենակարճ ճանապարհն է։ Ու այո, ես սխալ եմ արել։ Էլի կա այդ հիշա։ Չէ, չէ, Նարեկ ջան։ Չէ, պարոն Կիրակոսյան, այս աղջիկն է հարց տալի։ Մի րոպե։ Պետք է սպանել, պետք է խեղդել այն ամենապուճուր բանի մեջ, որովհետև եթե դու դա չես խեղդում, դու սա ես կորցնում։ Հենց դու դա չխեղդեցիր, էս լինելու է ջարդած, կտրտած Ռուսաստանի մաս կամ ընդհանրապես չի լինելու։ Ախր ես զարմանում եմ, որ դուք այսօրվա աշխարհում չեք հասկանում, որ ես չգիտեմ, ասենք, չգիտեմ, այդ եթերով կարամ այդ բանը ասեմ, թե չէ, բայց այսօր աշխարհում կանոններ չեն գործում։ Երեխեք, ով է, եթե մի կողմից, մյուս կողմից հարևանները որոշեցին գան եւ իրար ձեռ սեղմեն, ողջունեն, ով է մեզ փրկելու։ Ոչ մեկ, ոչ մեկ։ Եվրոպացիները շատ ջղայն հայտարարություն են անելու, շատ ջղայն վրդովվելու են։ Ռուսները ասելու են՝ «Мы вам позвоним», պարսիկներն էլ ահավոր զբաղված են։ Ժողովուրդ, ռեալ, երեխեք, այդ կենացները, այդ դոշ ծեծելը թարգեք։ Հայաստանի Հանրապետությունը սեպտեմբերի 21 նշում եք, դուք թե չեք նշում։ Նշում եք, թե չեք նշում։ Նշում եք, հարց տվեմ տալի, նշում եք, ինչի մասին է դա։ Նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախացել է։ Ինչով է անկախացել։ Էս տարածքով է անկախացել։ Սա է նորից, էս կողմը Հայաստան չի։ այն կողմ, սա հայկական լեռնաշխարհ է, միգուցե ինչ որ տարբեր կենդանիներ եւ բույսեր կան, որոնք հայկական անվանումներ ունեն։ Սա Թուրքիա է, սա Ադրբեջան է, սա Վրաստան, սա Պարսկաստան։ Փակեք այդ թեման։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։